Արցախի բալիկներ համույթը 23 տարեկան է։ Մեր նորանկախ երկրի կենսագրության հետ համընթաց էր նրա ծնունդը։ Պատերազմի ահավոր տարիներին այն ոչ միայն միավորեց Արցախի մանուկներին, նրանց շեղելով տխուր առօրյայից, այլև հուսադրող գործոն հանդիսացավ մարտադաշտում գտնվող հայրերի ու եղբայրների համար։ Համույթի անունը անմիջականորեն կապված է իր գործի երախտավոր Սերգեյ Հարությունյանի հետ։ Հենց նա էր կանգնած Արցախի բալիկների ակունքներում։ Մարտնվագախումբը իրան սպառ էներգիա ոգևորում էր մանուկներին, նրանց հայրենասիրական կատարումները ավելի քան տեղին էին։ Երեք համերգի ընթացքում անընդհատ հնչում էր Սերգեյ Հարությունյանի անունը, բարության ծառ երգն էլ նրա հիշատակին էր։ Արցախի բալիկների գեղարվեստական ղեկավարն այժմ Նայրուհի Ալահվերդյանն է։ Նրա հետ միասին երեխաների գեղագիտական դաստիարակությամբ զբաղվում են արհեստավարժ պարուսույցներ ու խմբավարներ։ Համույթը հանգրվանել է Շարլ Ազնավուրի անվան մշակութային կենտրոնում, մինչ այս հաշվետու համերգը երեխաները ելույթներ էին ունենում կենտրոնի դահլիճում։ Մենք պարապվել ենք քրտնաջան և ցանկանում ենք մեր երեխաների այս շնորհքը ցուցադրել նաև ընդհանուր Ստեփանակերտի հասարակության արժեք։ Մի մասը ուրեմն դուրս են եկել երեխաների, մենք նորերն ենք ընդունել եւ նորից վերականգնել ենք այդ համույթները իրենց ստեղծագործական ցանկը, որից հետո մենք այսօր արդեն այսպես ասած սրտապնդված մտնում ենք բեմ։ Իդեպ Արցախի բալիկների զինվորների արժեք ելույթ ունենալու բարի ավանդույթը կպահպանվի, արդեն համապատասխան պայմանավորվածություններ ունեն։ Մինչ այդել, երբ նրանք առանձին պոակ էին, գնում էին, բայց Շարլ Ազնավուրի մշակույթի կենտրոնի սահմաններում արդեն երրորդ տարին է մենք այցելում ենք զորամասեր, այս տարի այցելել ենք Հադրութի զորամասը, Ասկերյանի զորամաս, ամսի 4-ին, հունիսի մենք ուրեմն կայցելենք Մարտակերտի զորամաս։ Պաշտպանության նախարարության ես շնորհակալ եմ, առիթով տվելով եմ ասում, ընդհարաչում են և տրանսպորտով մեր երեխաները զորամասերում զինվորական ճաշի են նստում զինվորների հետ։ Համույթում այժմ ներգրավված է 118 երեխա, սակայն 130 երեխա ընդգրկելու հնարավորություն ունեն, այնպես որ ցանկացողները սեպտեմբերին կարող են դիմել Շարլ Ազնավուրի անվան կենտրոն։ Սեպտեմբերի 1-ից խնդրել եմ 7-8-9 տարեկաններից մենք նոր խումբ կարող ենք կազմավորել։ Ունենք Արցախի փոքրիկ գերիշներ երգչախումբ, ընդգրկված են 7-ից 13 տարեկան երեխաներ, այս կխնդրեի, որպեսզի հասարակությունը արձագանքի, մեր չեն կարողանում հասնել մինչև 30 իր դասական կազմին։ Արցախի բալիկների ներկակազմում ընդգրկված երեխաները հաճույքով են պարապում կենտրոնում, ստացված ջերմտնոլորտը էական գործոն է։ Ես շատ ուրախ եմ, որ հաճախում եմ բարի խմբակ, ինձ շատ դուր է գալիս, ես սովորում եմ, որ այս համերգն էլ լավ կլինի։ Ես բար եմ գնում 5 տարի, ես ինձ ունեմ շատ ընկերներ, նրանց հետ օրը շատ ուրախ է անցնում, մենք միասին ուրախանում ենք, պարում ենք, ես բոլոր բարերը սիրում եմ, ամենաշատ ազգագրական կամ լատինական, ամեն բարը սիրում եմ, բոլորն էլ լավն են։ Ես իմ հասակակիցներին խորհուրդ կտամ, որ գան բար, այստեղ շատ հաճելի է, բոլոր ընկերասերին։ Ճիշտ ասած, ես նոր եմ ացելում Արցախի բալիկների համույթի, սակայն դա մեծ ինձ հաճույք է պատճառում։ Ճիշտ է, տղաները քիչ են, բայց դա չի նշանակում, որ աղջիկներից վատն են։ Եվ ուզում եմ ասեմ, եթե կա նպատակ, ուրեմն կա եւ հաղթանակ։ Շատ ուրախ եմ, որ առաջին անգամ կպարեմ այստեղ եւ մաղթում եմ բոլորին հաջողություն։ Դե ինչ, գուցե նրանցից ոմանք էլ կընտրեն մշակույթի ուղին և իրենց երկրի պատիվը բարձր կպահեն դրսում, ինչպես դա անում են Արցախի բալիկների նախկին սաները, Անդրեն Ռազմիկամյանն ու Վարդան Բադալյանը։ Մարինե Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, օր։